Ընտանիք եւ համայնք բարեգործական կազմակերպության այդ համագործակցության շրջանակում հուլիսի 25-ին Մեծամորի համայնքային զարգացման կենտրոնում ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչության Արմավիրի, Վաղարշապատի, Բաղրամյանի եւ Մեծամորի բաժինների անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման ստորաբաժանումների ծառայողները հանդիպեցին Շահագրգիռ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Հանդիպման նպատակները իրավախախտումներ կատարած հաշվառման մեջ գտնվող եւ ռիսկի խմբում հայտնված անչափահասների հետ տարվող կանխարգելիչ ու վերականգնողական աշխատանքները դարձնել առավել արդյունավետ, գործընթացին ապահովելով նաև հասարակական կազմակերպությունների ներգրավվածությունը։ Հանդիպում քննարկմանը բացման խոսքով հանդես եկավ ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչության պետ ոստիկանության գնդապետ Նելի Դուրյանը։ Քննարկվեցին 2019 թվականի ընթացքում ոստիկանության Արմավիրի և Մեծամորի բաժինների սպասարկման տարածքում իրավախախտումներ կատարած և հաշվառված անչափահասների վարքագիծը, կատարած առարկի էությունը ու այդ շրջանակում կատարվող ու կատարվելիք կանխարգելիչ միջոցառումների արդյունավետության բարձրացման հարցերը։ Որոշում կայացվեց շարունակել համագործակցությունը, ընդհանուր աշխատանքին ընդգրկել այլ շահագրգիռ կառույցներ և հաջորդ անգամ հանդիպել առավել ընդլայնված կազմով։ Ոստիկանները նաև շրջեցին համայնքային զարգացման կենտրոնի տարածքում, դիտեցին ընտանիք և համայնք բարեգործական կազմակերպության շահառու անչափահասների պատրաստած տիկնիկային ներկայացումը և երեխաների հետ մասնակցեցին կավագործության դասընթացին։